Ես 1 տարի առաջ 99 կիլոգրամ 600 գրամ կշռով եւ այս սարսափելի չափսերով։ Դե այսպեսին էր իմ տեսքը, որն ինձ դարձնում էր երբեմն յուրագրգիր, երբեմն նյարդային, իսկ բազմաթիվ հիվանդություններն ուղղակի թույլ չէին տալիս լիարժեք կյանքով ապրել։ Այս ամենն ինձ խանգարում էր լինել ինքնավստահ, սիրել կյանքը եւ վայելել այն։ Ինձ միշտ թվացել է, որ գիրությունը դատավճիռ է, որ դրանից ազատվելն ուղղակի պատրանք է, ուրիշ ոչինչ։ Բայց 2022 թվականի հունիսի 4-ը, ահա այն ամսաթիվը, որը ճակատագրական եղավ ինձ համար, իհարկե դրական առումով։ Ծանոթացա մի մարդու, ով հետագա ամիսների ընթացքում պիտի դառնար այն միակը, ով կուղորթեր, իր խորհուրդներով, գիտելիքներով ու փորձով կօգներ, որ փոխվեմ, փոխեմ իմ սնվելու սովորությունները, փոխեմ իմ կյանքի որակը, վերջապես սկսեմ ապրել, ապրել լիարժեք, ապրել ժպիտով։ Նա ինձ վստահեցրեց, որ 1 տարի հետո ես անպայման կհասնեմ իմ երազանքին։ Ահա նա, իմ սննդաբանը, իմ մեծ խորհրդատուն ու լավ ընկերը, Նազելի Ասիսյան։ Արդեն 1 տարին այն կյանքում առանձնահատուկ տեղ է զբաղեցնում։ Նրա շնորհիվ ես կարողացա հաղթահարել շատ ու շատ դժվարություններ։ Երկար ու ցիկ 12 ամիսներ, որոնց ընթացքում եւ ուրախություն ապրեցի եւ հիասթափություն։ Ունեցա վախեր, սթրեսային իրավիճակներ, բայց նա ամուր բռնեց ձեռքս, իր հետևողական աշխատանքով թույլ չտվեց հանձնվել։ Ինձ ոգևորեց եւ ուժ տվեց, որի համար շնորհակալ եմ անսահման։ Այդ համար քրտնաջան աշխատանքի արդյունքում նվազեցրեցի կշիռս 35.5 կիլոգրամ։